Հայկական շոու-բիզնեսի որոշ ներկայացուցիչներ խնամքով թաքցնում են իրենց անձնական կյանքը և երբեք չեն խոսում իրենց կողակցի ու ընտանիքի մասին։ Չեն հրապարակում նրանց լուսանկարները։ Նրանց թվին է պատկանում նաև երգիչ Արման Հովհաննիսյանը։ Նա երբեք հարցազրույցներ չի տալիս և չի խոսում անձնական կյանքի ու երեխաների մասին։ Արման ընտանիքի հետ տարիներ շարունակ բնակվում է Միացյալ Նահանգներում։ Սկզբնական շրջանում նա նշում էր, որ այցը գործնական է, սակայն ժամանակը ցույց տվեց, որ երգիչը պարզապես տեղափոխվել է Միացյալ Նահանգներ մշտական բնակության։ Նշենք, որ Արմանը երկու դուստր ունի։ Երգչի Անուշ Բալես տեսահոլովակում նկարահանվել են նաև նրա դուստրերը։ Արմանի ավագ դուստրը Էլենը Միացյալ Նահանգներում ունի հագուստի սեփական բրենդ։ Հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչներից շատերն էլ կրում են հագուստը նշելով Էլեն Հովհաննիսյանին։